Hanen hor, jev ortvo, jev hokfunyserpo, amen. Minchev karozi sksele, vor meng shat mtatselenk, ahotelenk, uzumem vor es surt tsnandzyan patgame karch mikhani jopeyov ampophem. Minchev Hisusi tsnunde Astvats patver er tvel, vor yerpek Astatsun նման մի բան չսարքեն նմանեցնելով։ Սա սրբապղծություն էր, նկարի տեսքով, արձանի տեսքով, բայց տարօրինակ բան կատարվեց։ Պողոս սրբազան առաքյալը ասում էր, մեծ է Աստված պաշտության խորուրդը, գաղտնիքը, Աստված մարմնով հայտնվեց։ Օրինակ էս Սուրբ ծննդյան օրը, ես ուզում եմ այս պատգամներով դուք նոր տարին կամ Սուրբ ծնունդը դիմավորեիք։ Նայիք էս ինչ է եղել։ Երկնքի այս հրեշտակները ապշած նայում են, ինչ կա ապշելու։ Նայում են մի հատ երեխու, ինչ կա դեզ զարմանալու։ Աստված մարմնով հայտնվեց, ինչ հետաքրքիր բան։ Եվ ես խորուրդը եկեղեցին անվանում է խորուրդ խորին, անհաս և անսկիզբ։ Տերը մեզ ես խորուրդների մեջ հանդարտ մնալու և Աստծոն փառաբանելու շնորհքանի։ Ուրեմն երբ որ մարդիկ սկսեցին տեսնել Հիսուսին, կարող էին նաև նկարել։ Շատ հետաքրքիր է այս բանը, որ արդեն կարող են նկարել, կարող են խաչը նկարել, որովհետև ամբողջ հեղափոխություն եղավ, որովհետև Աստված մարմնով հայտնվեց։ Սրանք կարևոր բաներ են։ Ես կուզեմ այս նոր տարվա ծննդյան այս պատգամները, փոփոխությունը ճիշտ այդպես մենք բոլորս մոտենանք։ Այս նոր տարին ինչ խորհուրդ ունի և ինչ ասելիք ունենք մենք ձեզ։ Առաջին ուզում եմ բոլորիցս շնորհակալություն հայտնենք, որ այս տկար հիվանդ վիճակի մեջ կարողացանք մարդիկ ճարել, որ ջեմայի մոտ հերթափոխեին և ես ու ասխիկը գնացինք Պարսկաստան 5 օրով, բայց ինքան հոգնեցի, որ առաջի օրն է, որ սենց դուրս եմ գալի, սրանից առաջ էլ գնացինք առաջնորդների մոտ։ Շատ շնորհակալ եմ, Տերը ամենքիդ վարձատրի այդ աղոտքների համար, որովհետև մեր թիկունքում զգում էինք ձեր աղոտքը, ձեր պաղատանքը և ձեր բարեխոսությունը։ Այս նոր տարվա առիթով ուզում եմ մի քանի բան կիսվեմ ձեզ հետ, որպեսի մենք կարողանանք հաշվետու լինել։ Տարվա մեջ եկեղեցին 2 անգամ հաշվետվությանը կանչում մեզ։ Առաջինը մեծ պահքն է, 50 օրա նշանակել կամ 7 շաբաթ, և ես 50 օրվա մեջ ասում եմ քննեք ձեր անձը։ Եվ երկրորդը, այդ նույն 50 օրը նշանակել է Սուրբ ծննդից առաջ, հետագայում եկեղեցին այդ 50-ը հանեց թողեց մի շաբաթ Սուրբ ծննդյան պահքը, և մեզ ասում եմ քննեք ձեր անձերը։ Ինչ պիտի մենք քննենք։ Մի քանի էական հարցեր կա, որ մենք չենք կարող խուսափել։ Որպես օրինակ մի բան բերեմ։ Հիսուսն ասում է, ահա ես ձեր հետ եմ մինչև աշխարհի վաղճանը։ Ուրեմն ես, իմ անունը Համլետ է, ազգանունը Զաքարյան, հորս անունը Գառնիկ, ծնվել եմ 1947 թվականին, այս երրորդ մասի այս կողքի շենքը։ Աստված ինձ ասում է, Համլետ, դու ուխտ ես կնքել, մկրտությանդ ուխտը վերականգնել ես, ես քեզ հետ եմ, ուր գնաս ես քո հետ պիտի լինեմ, բայց ինչքան անգամ ես թերացել եմ։ Եվ ես այսօր կանգնում եմ Աստծո առաջ և ասում, մեղա Աստծո։ Ես մի քանի օր առաջ մի հատ դեպք եղավ, մարդիկ հավաքվել են մի հատ երեխու մոտ 6-7 օրա չի կարացե քնի,
ասել են ուրեմն այս երեխեն ուղեղի ուռուց կունի, ես իմ ինչ ունի, ես ունի, այն ունի, ու աղոտք չեն արել։ Մեր եղբայրներից մասիսի մեկը, այն մարդ ասել է, այս երեխեն մեղքը, բրետ, եկեղեցու օրհնածյուղը կսել է, ասել է, Հիսուս Քրիստոս, դու սրան խաղաղություն տաս, բոլոր այդ տարօրինակ հավատացյալների գնալուց հետո, այս երեխեն, որ դուս է եկել, այս երեխեն քնել է, առավոտը սրածնողները զանգել են, իմացել ես այդ երեխեն ինչքան հանգիստա քնե, ինչ կլնի ամեն օր աղոտ քարա, ես մի քանի օր գնաց է, այս երեխեն քնե, ու ռուսքն էլ չքաց է, այս երեխեն լավ է, մենք այսօր բան չենք կարա սրան ասենք, ասենք փառք Աստծո։ Մենք միշտ մեր մեջ ուժ ենք մանգալի, որ այդ գործը անենք, բայց այդ մեր ուժը չի։ Մենք շատ անգամ անտեսում ենք, որ Աստված մեր հետ է, եւ մեզ զորություն է տալի ներգործելու, ազդելու, ներազդելու, գործադրելու, եւ մենք երբեմն մեզ անհնար բան է, ես ինչ կարամ անեմ։ Այո, դու ոչ մի բան չես կարանաս, բայց դու կարաս թույլ տաս Սուրբ Հոգին ներգործի, եւ այս բանի մեջ մենք շատ թերանում ենք, Տերը թող մեզ ողորմություն անի։ Ինչի են պատմում, որ եթե մեր կյանքում նման իրավիճակներ հանդիպեն, մենք պետք է զորանանք։ Եվ այս պատճառների մեջ միշտ պետք է հիշենք հետևյալ խոսքը, որ Աստված մեզ ասում է, «Տուր տնտեսությանդ հաշիվը»։ Երբ ասում, երբ ինքը ուզում է, մեզ կանչելու է իր մոտ, ահել թե ջահել, տարիքով թե մեծահասակ կապ չունի, եւ ասելու է տուր տնտեսությանդ հաշիվը։ Ինչ հաշվի մասին է խոսքը։ Այսօրվա եկեղեցու ընթերցում նա ուզում եմ կարդամ Ղուկասի 19-ը։ Մենք շատ զգուշ պիտի մնանք ավետարանը կարդալուց եւ չմտածենք, «Էս իմ համար չի, էսի այն ինչի համար է»։ Էսի գրած է, որ Համլետը պիտի տա այդ հաշիվը, ես չէ, բոլորս Աստծուն հաշիվ պիտի տանք եւ պատասխանատվություն ունենք, որպեսզի կանգնենք Աստծո առջեւ։ Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգվույն Սրբո ամեն, Ղուկաս 19-ը։ Եվ նա ասաց, ազնվական մի մարդ հեռու երկիր գնաց, որպեսզի թագավորությունը ստանա իր համար ու ետ վերադառնա, և կանչեց իր 10 ծառաներին ու նրանց 10 դահեկան տալով ասաց, «Գործացեք, մինչև վերադառնամ»։ Բայց նրա քաղաքացիները ատում էին նրան, և նրա հետևից պատգամավոր ուղարկեցին ասելով, «Չենք ուզում, որ այս մարդը իշխի մեզ վրա»։ Եվ եղավ, որ նա թագավորությունը առած ետ վերադարձավ, ապա կանչեց այն ծառաներին, որոնց դրամ էր տվել, որ իմանա, թե ով ինչքան է շահել։ Այստեղ կարևոր մի հատ կետ կա, որ մթնոլորտը երկրի այդ մարդուն դեմ էր։ Հիսուսը նախորոք մեզ ասեց, «Այս աշխարհը ձեզ դեմ է»։ Մենք աշխարհային օրենքները կիրառելով մեր հոգևոր կյանքը չենք կարող զարգացնել ու աճեցնել։ Սրա համար Հիսուսը մեզ առաջարկում է ուրիշ մոտեցում։ Առաջի մարդը եկավ ու ասաց, «Տեր, քո ոսկեդրամի 10 ոսկեդրամ շահեց»։ Եվ նա ասաց, «Լավ, բարի ծառա, քանի որ շատ քիչ բանի մեջ հավատարիմ եղար, քեզ 10 քաղաքի վրա իշխանություն եմ տալիս»։ Երկրորդը եկավ ու ասաց, «Տեր, քո ոսկեդրամը 5 ոսկեդրամ շահեց»։ Նույն ձևով նրան էլ ասեց, «Դու էլ 5 քաղաքի վրա իշխիր»։ Մյուսն էլ եկավ ու ասաց, «Տեր, ահա քո ոսկեդրամը, որ թաշկինակի մեջ փաթաթած պահում էի, որովհետև վախենում էի քեզնից, քանի որ դու խիստ մարդ ես, վերցնում ես ինչ որ չես դրել, հնձում ես ինչ որ չես ցանել»։ Եվ նա նրան ասաց, «Չար ծառա,
Քես քո խոսքերով պիտի դատեմ։ Գիտեիր, որ ես խիստ մարդ եմ եւ վերցնում եմ այն, ինչը չեմ դրել։ Հնձում եմ այն, ինչը չեմ ցանել։ Ուրեմն ինչու ես իմ դրամը սեղանավորներին չտվեցիր, որ վերադարձիս շահով այն պահանջեի։ Եվ այնտեղ կանգնածներին ասեց. Դրանիկ վերցրեք ոսկե դրամը եւ տվեք 10 ոսկե դրամ ունեցողին։ Նրան ասացին. Տեր, նա 10 ոսկե դրամ ունի։ Սրա համար ասում եմ ձեզ, թե ամեն ունեցողին կտրվի, չունեցողի ունեցածն էլ կվերցվի։ Իսկ իմ այն թշնամիներին, որոնք չէին ուզում, որ իրենց վրա թակավորեմ, բերեք այստեղ, սպանեք իմ առջև։ Սա շատ կարևոր մի դրվագ էր։ Եվ սրան ծառայում եկեղեցու երկու մեծ պահքերը, առաջինը մեծ պահքը, որ Հիսուսի հարությունից 50 օր առաջ է, եւ այս Սուրբ Ծննդյան կամ տարվա ամփոփման պահքը, Տերը թող մեզ սրա մեջ հավատարիմ մնա։ Ինչի մասին մենք պիտի մտածենք։ Մենք մեզ, որ չդատենք, Աստվածը դատելու։ Ավելի լավ է մենք մեզ դատենք, որպեսզի Աստծո դատաստանից ազատ լինենք։ Առաջինը Աստվածային շնորհն է։ Աստված ամեն բան ծրի տալիս է մեզ։ Ուն այս մարդը, այսօրվա առակի մարդը 10 ոսկե դրամ, հսկա գումարներ են։ Շատ մեծ գումար է։ Չեմ ան ոսկե դրամ երևի տեսել եք, այսքան փողեր են, հա։ Կան Նապոլեոն, Նիկոլայի, եսիմինչի, Չերվոնի ոսկիներ են, շատ բարձր պրոբ ունեցող ոսկիներ են։ Մենք 3 բան կա, որ պիտի դատվենք։ Առաջին է շնորհքի տնտեսությունն է։ Ամենավտանգավորը մեր համար այս շնորհքը խաղալիք դարձնելն է։ Ես այս ակնոցի մշտիկը վերցնեմ, հայերեն ասած գողություն կանեմ, հետո մեղա կգամ։ Ռոմեացի սուղերձի մեջ ասում է, որ ոչ միայն այդ բաները անում էին, եթե հիշում եք, հապա անողներին էլ հավանություն են տալի։ Օրինակ, չեմ ուզում այդպես բամբասեմ, բայց մեր նախկին նախագաները տասնյակ մարդիկ են սպանել։ Ժողովրդի մեջ, քրիստոնյաների մեջ, ասում է, ի՞նչ է, որ 10 հոգու է սպանել։ Էբա այն մի հոգու սպանողին գնացեք ասեք մարդը, էլի, իր հորն է սպանել, երեք լսեցիք, մի հատ տատիկ հացով են խփել, 82 տարեկան կիսամեռ աղը, վախը չեք գնում մի հոգու սպանողին պաշտպանեք, 10 հոգին ի՞նչ է, որ այն մեկն էլ ասում է, այ մարդ 10 չի, 38 հոգի է, ասում է, 38-ը ի՞նչ է, որ ուզում են դատեն։ Չէ, որ ինքը հարուստ է։ Ուրեմն, եթե աղքատը լներ, մի հոգու սպաներ, կտանեին 20-25 տարի բանդ, բայց եթե հարուստ էր, քրիստոնեական մտածողության մեջ ես ամենաանկարգ բանն է, եւ մենք երբեմն սա անում ենք։ Մենք կարող ենք բոլորս իրար հետ ասենք մեղա Աստծո։ Աստվածային շնորը չի կարելի մեզ վահան գործածել, ես ես բանը կանեմ։ Սուրբ Պողոսը այս աստվածային շնորը վահան դարձնել է, անվանում էր շնորը անառակություն դարձրին, այսինքն օրենքը խախտելու մի միջոց, մահանա օգտագործելով։ Տերը թող մեզ ողորմություն անի։ Աստվածային շնորը շատ կարևոր է։ Երկրորդը ուզում եմ մեր ամեն օր ասած աղոթքից մի օրինակ բերեմ։ Աստված ասում է, ներիր ինձ, մեզ սովորացնում է տենց աղոթենք, չէ՞, Հայր մերի մեջ, ներիր ինձ ճիշտ ընենց, ոնց որ ես ներում եմ իմ դեմ պարտք եղողներին։
Ուրեմն Աստված մեզ սովորացնում է, որ Տերը մեզ ներելու է, ոնց որ մենք ենք ուրիշներին ներելու։ Մենք շրջապատված ենք մարդկանցով, այս պատմության մեջ լսեցիք, ասում են, նրանք շրջապատված էին, նրանց քաղաքում բոլորը դեմ էին այդ մարդուն, ինչի՞, որովհետև այդ մարդը ասում էր արդարություն ու սրբություն։ Ես այս նոր իշխանության ծանոթների մեջ բարեկամներ չունեմ, բայց մի հատ բան եմ լսել, ես շատ խոսում են խոսում, Սմարտն ասում է, եկեք գողություն չանենք, սաղ վեր են կացի հայհոյում են։ Ես ձեզ հավատացնում եմ, որ մենք զգուշ մնանք մեր խոսքերի մեջ, մենք Աստծո անեծքը կբերենք մեր վրա և մեզ կկործանենք։ Ոնց կարաս մարդուն անպատվես նրա համար, որ ասում է, եկեք գողություն չանենք, ասում են, բայց ոնց կլնի առանց գողության ապրենք։ Կլնի, շատ երկրներ կա, որ պետությունը գողություն չի անում, և այդ երկրները շատ արագ և մեծ թափով զարգանում են։ Տերը թող մեզ ողորմություն անի։ Ուրեմն, երկրորդ կետը, որ մենք ուզում ենք շեշտադրենք, սա է, մենք ինչքան ուժները սպատում են ներենք նրանց, ովքեր մեր դեմ մեղք են գործել։ Հավատացյալները երբեմն այս ներելը սխալ են հասկանում։ Ներել բնավ չի նշանակում, որ այդ մարդու արած արդարացնես, մարդն այլ ընդեմ բան անում, կներեք էլի, հազար անգամ ներելություն։ Մեր հավատացյալների շատ-շատերը սրանից-նրանից պարտք են վերցրել, խոստանալով վերադարձեն ու փախնում են, ասմանների մեր պարտքերը, դի պարտք ես մնում։ Եվ շատ դժվար է դրանց ներողության հարցը, քիչ ունես, քիչ տուր, ով է ձեռդ բռնե, բայց ոնց պետք է փախնես քո տված խոսքից, սա քննարկելու հարցա, Տերը թող մեզ ողորմություն անի։ Բայց քրիստոնեության մեջ մի տեսանկյուն էլ կա, ուզում եմ հիշեցնեմ, ասում է, ով որ կարող է բարի քանի և չի անում, իրան մեղքը։ Օրինակ մենք, ոնց ասեմ, ստե չգիտեմ, կարող է հարուստներ շատ կան, ես տեղյակ, մարդը միլիոնավոր դոլարներ ունի, կարա մեծ բարեգործություն անի, բայց հարցը ստեղ փողի շատության և ունենալու մեջ չի, հարցը ուրիշ տեղ է, հարցը վերաբերվում է մեր ունեցածից ուրիշներին տալու մեջ։ Այս Զեյթունում շատ մի հատ բան կար, մեր երեխեքի դաստիարակն էր, շատ ծանր վիճակի մեջ էին, ես մի քիչ փող օգնություն տվի, սկանի քնձի խայտառը կարեց, ուր գնում եմ խանութներում տենում, եսի գիտես ով այս ինձ օգնելու, ես ամոթից կարմրե, այդ մարդը ասում եմ, այն վաճառողն էլ ասում է, այկնիկ փող ունի օգնում է, ամոթացում են միլիոնատեր եմ, լավ է, լավ, վատ չի, բայց էության մեջ մենք սովոր չենք, որպեսի կարողանանք այն մյուսին օգտակարը լինենք, մեր ունեցածից, ոչ թե չունեցածից։ Նոր մեր եղբորն էի պատմում ճանապարհին, այս մերս միած սովորություն ուներ, ճաշը եփում էր, դե յուղը կանգնում է երեսը, չէ, առաջինը ոչ մեկը իրավունք չուներ այդ ճաշից ուտելու, պիտի լցներ մի հատ մեծաման, այդ յուղն էլ քաշում լցնում էր, միս էլ դնում էր մեջը, տալիս էր հարևանին, ասում էր հիմա կարակ ուտեք, սրանից ավելի խստակյաց էր զոքանչս, ամենքին օրհնում էր, տնեցիները ոչ մեկը չէին իմանում, ասում մեղը Աստծո, Աստված ասել աշ ձեռդ չի մանա, ձախդ ինչ է տալի, ձախը չի մանա աճը, ես վեր կենամ ձեզ պատմեմ, իմ ձեռքերս էլ պտի չի մանան, այսինքն սրանք քրիստոնեական սովորույթներ էին, այս սովորույթն է, այս ավանդությունն է, որ մենք պտի պահենք, ոչ թե տգեղ ու հիմար սովորությունները, որոնք տարիներով օտար նվաճողների ազդեցության տակ մենք կուտակել ենք։ Օրինակ մենք մի ծառայություն ունենք, որը ստեղ շատերը մասնակցում են, հնացած շորերը քցում են,
մենք հավաքում ենք եւ անկեղծ ասեմ, որ սկզբից կեղտոտ շորեր էին բերում։ Այմար լևան նոր բեր, հարթուկում ենք եւ ուղարկում մարդկանց, որ սիրով հագնում են, հնացած կոշիկներ, չօգտագործվող հագուստ, ինչ վատա, ինչի ենք գցում։ Եվ սա փոքր բան է, սա աղքատի բան է, մտածողություն է։ Ամերիկա մի հատ մեր քույրերից մեկը տարավ իր այդ պահարանը, ցույց տվեց, զգեստա պահարանը, ասեց Համլետ ջան, նայի, 100-ից ավել վերարկու եմ առել, որը հավանել եմ, աչքս տեսե, ուզել առելա, 90%-ը չեմ հասցրել հագնեմ։ Որտե՞ղ հագնի, այնտեղ վերարկու դժվար է հագնելը, Լոս Անջելես։ Այսինքն լավ է, որ առել ես, բաժանի թող գնա։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, սա ունենալու հետ կապ չունեցող բան է։ Մենք բոլորս պիտի տանք եւ հանգենք այդ օրենքին, տվեք ու ձեզ պիտի տրվի։ Ես մեր քույրերից մեկը ինձ մի բան էր ասել էր, Աստված քեզ մեղքեր կխոստովա, կհիշեսնի, մի ամաչի մեղա արի։ Ես էլ ասել էի, այտենց ինձ բաներ հիշացնում, ի՞նչ է, Սուրբ Հոգին հիշացնում է, դրանց վրա մի ծանրացի, մեղա արի ու անցի, քեզ Սուրբի տեղ մի դիր, քեզ դու չո պետք է հարստանաս, որ սրան նրան օգնես, ի՞նչ կաս քո վիճակի մեջ, եթե սխալ ենք արել, մենք պետք է մեր սխալների համար Աստծոն աղաղակենք։ Ի՞նչ նվերներ բերեցին մոգերը Հիսուսին։ Մի հատ համատիեզերական սխալ պատմեմ ձեզ։ Երբ որ այս մոգերը գալիս են Երուսաղեմ, սա քաղաքը ասում է շարժվեց, ինչից։ Այս մոգերը ասում են, արևելքի մենք Հիսուսի աստղը տեսանք, Քրիստոսի ծնվելու նշանը, եկել ենք նրան երկրպագենք։ Ես թագավորը լսեմ, ով ասում է, ես ինչ լավ առիթա գնամ Հիսուսին սպանեմ, ասում է, որտեղ պետք է ծնվի, մի հատ իմացեք, կանչում են բոլոր դպիրներին, ասում է, ես Հիսուսը պետք է ծնվի, որտեղ, ասում է, Հիսուսը պիտի ծնվի Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում, հիշում եք, և ասում է, դրա համար գրված է, և դու ով Բեթլեհեմ, քո այդ իշխանական այդ քաղաքների կարգի մեջ փոքր չես, քեզանից պետք է դու զգա այդ օծյալը, ամբողջ Երուսաղեմը, վայ, ես ինչ եղել, ես ինչ եղել, ու ես թագավորները, մոգերը, ես կրոնապետ քաղաքապետները, թողում գնում են Բեթլեհեմ, հրյաներից ոչ մեկը չի գնում, ես ձեզ հարցնեմ, ինչի։ Երեք չի առաջ օրը լուրեր էի լսում, Զիմբաբվեի մասին չեմ ամ, լսեցիք թե չէ, սրանց այդ սուպեր շեֆը ասել է, քանի որ ծննդի տոնը, 10 հոգու քրիստոնյա մորթ եք, բռնեվազները կտրել է 10 հոգու։ Ես ինչի վրա ուրախացա, նախ ասի Տեր Աստված, դու սրանց հոգիները ընդունես հավիտենական կյանքիդ մեջ, երկրորդն էլ ասեցի, Տեր Աստված, ես ինչ ձևի է այս երկիրը, ես ինչի ենք հասել, ու մենք բոլորս, որ աշխարհի ամենահզոր երկրները անունով քրիստոնյա են, էությամբ չէ, ասա, հա ինչ լավ եղավ, են մարդ են 10 հոգուն էր մորթին, հե, ես ուր եք ասել, մենք ճիշտ Երուսաղեմի նման ենք, լսել ենք, որ Հիսուսը Բեթլեհեմում կա, մի հոգի չի գնացել, մի հոգի, ճիշտ է, դրա տեղը միլիոնավոր հրեշտակներ երկնքից փառքը երգեցին Աստծո որդու, և փառավորեցին նրա մարմնանալու խորհուրդը։ Այս մոգերը երեք տեսակ նվերներ էին բերել, առաջինը ոսկի էր, երբ որ պատկերացեք այս Եգիպտոսի բանն, այս հյուսիսում առաջ հարավում եղանք, հետո եկանք Կահիրե, Հյուսիսը, 72 տեղ Հիսուսը իր ընտանիքի հետ կանգ են առել, հա, և ես
փող Աստված տվեց մոգերի միջոցով։ Այդ ոսկի խոս ինձ մի հատ բան չէին վեկարեն, ոսկի էլի, ահագին ոսկի ունեին։ Աստված մեզ խոսում է, մենք ամեն հաշվետու ժամանակը հատվածում, պոտի հաշվենք, մեր ստացած, օգտագործած փողերի ամենաքիչը 10%-ը, ամենաքիչը, որտեղ հինուխտում տասանորդը ինչ է տալի, ով գիտի տասանորդը քանի տոկոս է, ես ասել եմ, 23, տասանորդը 10%-ն է, բացի դրանից կար նաև ամեն ինչի առաջնեկը, հիշում եք, ոչխարը առաջինը ծնվում է, սի այս բանը տավարը և այն հաշվում էին, բերքի առաջնեկը երեխայիր էր, չէ կոչում, սրանք, որ հաշվում են անումա 23%, սրանք մաքուր հարկ էին տալի տաճարին։ Մենք երբեմն աստծուց փողեր չպահենք։ Ես մի դեպք եմ, քանի որ մերոնցից դեմ արդ չկա մեր ընտանիքից, մի հատ դեպք, մեր ես երեխեն պտի վիրահատություն անեինք, փոքրին, բան էին արե, փող էինք հավաքել, ըստի ծնդից հավաքել էինք մեր քիչ փողերից, երբ որ տարանք վիրահատման, այս բժիշկները ասին, մենք իրավունք չունենք փող վերցնելու, երեխեքինը ծրի, այտենց առանց փողի բան արին, չեմ ամենց շոկոլադ էին առել, չեման ինքան էր ուրախացել, որ այս նվիրաբերությանը, որ էջ մայրաթորի համար փող հավաքինք, այս ամբողջ այդ վիրահատության գումարը մի քիչ էլ ավել, մի քիչ էլ ահագին էլի, բանեցի ա, չէ, ավելացրեց, կլորացրեց, նվեր տվեցինք մայրաթորի վերանորոգմանը, ինչի համար, համար Աստված չեղած տեղից օրհնեց, ա մեր երախտագիտությունը ոնց հայտնենք, ես ճիշտ է, մեր առած լավ բաներն եմ պատմում, վատերն էլ կա, վատերի համար էլ բոլորովս կանգնենք և ասենք մեղա Աստծո, չամաչենք, հա, չամաչենք, ճիշտ է, երկրորդ նվերը ինչ էր մոգերի բերած, սրանք կնդրուկ էին բերե, կնդրուկը ինչ է, կնդրուկը խունգնը թանկ մշակած, ասենք օրինակ եմ ասում, եթե խունգը արժի 10 ռուբլի, սա արժեր 1100 ռուբլի, այդքան շատ տարբեր, շատ-շատ թանգեր էլի, սա ինչ է, խունկը լսնում էին կրակի վրա, որպես աղոտքի մի նմուշ։ Աստված մեզ ինչ ասում, ասում է դուք Հիսուսին նվեր տարեք ձեր փոխված, նորոգված, սրբացված կյանքը։ Այդ սրբացված կյանքի նորոգությունն է, որ Աստծուն կարևորը։ Մենք գիտեք կարանք լավ բառեր խոսանք, լավը, լավ խոսում ես, ճարտար խոսում ես, ճիշտ խոսում ես, ավետարանից ես խոսում, բայց մեր սրբացած կյանքի երկրպագությունը, Դավիթ թագավորը այդ բանը ոնց էր պատմում, Աստծոն երկրպագեք սրբության զարդարանքներով, այս տոնածառը, որ տենում ես, ինքը տենց գնդակներ լույս բան չի արտադրում, ինչ է անում ինքը, այդի ուրիշն է կպցնում տոնածառի վրա, ճիշտ Աստված ուզում այդ սրբությունը մենք Աստծուց տիրոջից ստանանք և իրան նվեր տանք, երկրպակենք դրանով, մեր սրբության քայլերով նորոգված կյանքի այդ զարդարանքները տանենք մեր Աստծուն և ուրախացնենք նրա սիրտը։ Երրորդը, որ հավատացյալները շատ դժվար են անում, ոսկի, կնդրուկ, հետո զմուր, զմուրսը թանգնյութ էր, որ օգտագործում էին մեռելներին, հա, թաղելուց, մենք այս երրորդը հեչ չենք անում, սա մեր չարչարանքները, դժվարությունները,
Քրիստոսին նվիրելնա։ Պողոսն ասում է, ես որ Թեսաղոնիկեցիս ասում է, չարչարվում եմ ավետարանի համար։ Ես Քրիստոսի չարչարանքների պակասը լրացնում եմ։ Ուրեմն մենք մեր նեղությունները, մեր դժվարությունները կարող ենք Աստծուն տանել եւ ուրախացնել Քրիստոսի սիրտը։ Բայց մենք ինչ ենք անում։ Մեր նեղությունը, ըլնի ֆինանսական, նյութական, ըլնի բարդույթ, մենք այդ նեղությունների համար տրտմում ենք, գոռում ենք, ճվում ենք, հեշտ չենք ասում, Տեր Հիսուս նվիրում եմ, էլի ինչ կլինի, ես էլ դու իմ կողմից ընդունի։ Մենք ավետարանը չպիտի կարդանք ու գնանք առաջ, ավետարանը պիտի կարդանք և կարողանանք Աստծոն փառք տալ։ Սրտիս խոսքը այսքանն էր։ Ես մի բան էլ ուզում եմ բոլորիցս շնորհակալություն հայտնեմ։ Այս շնորհակալությունը չորրորդն է, ամեն բանի համար, ամեն ժամանակ գոհությամբ Աստծոն փառք տալը։ Օրինակ, պատմել եմ մի անգամ քարոզի ժամանակ, չեմ ուզում կրկնեմ, բայց միշտ հիշեք, ինչքան բաներ ունենք, որոնց համար Աստծոն փառք չենք տվել։ Մենք պարսկաստան, որ գնացինք, այս քաղաքը եղբայրակցության 15 ամյակն էր։ Ինքան եմ աստվել սրբազանի պահվածքով։ Գիտեք ինչ ասեմ։ Ասում եմ, միշտ հիշում եմ 90 թվերին եղբայրակցության աղոթաժողովները, որոնք չորեքշաբթի և կիրակի օրն էին։ Չի մոռացա։ Սեպու սրբազանը, որ կիրակնորյաներն էր կազմակերպում և օգնում Հայաստանում, որ կազմակերպեն։ Մարդը եկել է Թեհրան, ըստեղ էլ է կազմակերպել։ Եվ եղբայրակցությունը այնտեղ 15 տարի հարատևում է։ Եվ ինքան ճանասիրաբար գործեր են անում, ինքան տքնաջան։ Եկեղեցին էլ դռները լայն բացել է եղբայրակցության առջև, ամբողջ եկեղեցու դահլիճը լեփլեցուն էր եղբայրակցության անդամներով կամ հրավիրված մարդկանցով։ Երգում էին մեր երգերը կամ իրանց սիրած երգերը, արտասանում էին, ավետարան էին կարդում, սրտանց աղոթք էին անում, օրհնություններ էին երգում պատարակից կամ բանից, և այս բանի մեջ հավատացեք, Աստված էր փառավորվում։ Մենք ինչ ունենք, որ տանենք Աստծուն։ Աստված վաղը մեզ կանչելու ասի, Համլետ, հլը արիստե, տուր տնտեսությանը հաշիվ։ Ավելի լավ չի, մենք հիմա այդ հաշիվները մաքրենք, սխալներ ենք արել, թերացել ենք, անկարգություն ենք արել, իմացել ենք Աստծո, ինչ պետք է անենք, չենք արել, այս բոլորի համար անկեղծ սրտով մեղագանք, թող ներված կանգնենք մեր Տիրոջ ու Փրկչի առջև։ Տերը ամենքիս առաջնորդի։ Այս նոր տարին բոլոր աշխարհի կամ Հայաստանի տես աշխարհ չասենք, բոլոր կազմակերպությունները, բոլոր ընտանիքները ամփոփում են իրենց ձեռքբերումները, իրանց սխալները, թերացումները։ Տերը թող մեզ իմաստություն տա, մեր սխալները անկեղծորեն խոստովանելու, բժշկություն գտնելու, ողորմություն ու շնորհք Աստծո առջև գտնելու շնորհք պարգևի, ամեն։ Ես մի խնդրանք ունեմ բոլորիդ։ Այս տոների առիթով խնդրանքս հետևյալն է, որ մենք կանգնենք Աստծո առաջ, աղոթք անենք, թող այս նոր տարվա մեջ մեր երկիրն էլ օրհնի։ Մենք անցյալ օրը կարդում եմ Դարեհ թագավորի ես իմ ում գրվածքը, ասում է, այս հայերին հաղթել հնարավոր չի, վարյանտ չկա, բայց շատ հեշտ կարանք իրանց բաժանումներ անենք։ Համարցի, էլա մինչև հիմա հետ ենք, հեշտ չենք փոխվել։ Այս 21 թվին 20 թվի պատգամներից կկարդակ վեապարի պատգամը։ Գարեգին առաջինը ինչ ասում։ Ասում է, որ գնաց եվրոպական զարգացած երկրներ,
Մարդիկ շատ ավելի մտահոգ են իրենց փողոցի մաքրությունով, քան թե տան։ Մենք տունը մաքրում ենք, փողոցը աղբենք վերածում։ Շատ վատ բան է։ Իս փողոցը մեր փողոցն է, իսկ քաղաքը մեր քաղաքն է։ Իմ երեխեն չի կարա, իմ թոռնիկը չի կարա մաքուր տեղ ապրի, ես իմ ողբերգությունն է։ Հոգու ինքը մենակ տանը չի ապրում։ Սա մեր քաղաքն է, այս պետությունը մեր պետությունն է, այդ պետության մեջ հիմար-հիմար ապուշ-ապուշ դուս տվողները օտար մարդիկ են, մենք պետք է սատանայի գործերը քանդելու համար էլ աղոթենք։ Տերը թող մեզ ողորմություն ու շնորհք երկարի, թող իրա փառքը գա մեր վրա և փառավորվի Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։